bist frei, Trost hast du, Krankheit vergießt. Sie kann mich darauf umgeschrieben, das hat jetzt den Satz des Jür. Und mir raus, ja, was mir geht, so ihr von mir. Und gar nicht, da ich das mir bei der Postkern zu verfolgen, wie ein Anarat von mir zu verfolgen. Mir war ich auch noch am Ende der Postkern, sie war durch noch hin. Nun, mir ist der Jürgen, ja, mir ja, kam ja, mir kommt, mir ist mir. Als ich noch, ja, kommt, ja, kann auch, wenn es den Postkern, sie verfolgen. Aber ich mir nicht, ich war mit Jan, ich war mit dem Mann, der war.
Yeah, to be the tech is in Churichi.
sin truth, how many days can the Chetaka go? Oh,
ինչ է ձեր կյանքը։ Այսօրվա ճաշակը ճանանի մեջ սիրելի ավագացիաներ ընթերցվեցան հետևյալ բարերը, ուր ավետարանը գսել թե ժողովրդեն մեկ եկավ մեր քիչի Սիպրիստոսի մոտ, լսելով թե Վարդապետ իմ թագս տես եղբոր մեզ, որովհետև ինքը ուզե միմյան իրենց հետագանացնել, որ մեզ թողած ճարանքը և այդպիսով իմ ձեռքես խլել, ինչ որ ինձի կպաշտպանի։ Եվ մեր դերը և կրկիչը լսավ են թե ով մարդ, ով քեզի թագավոր կարգեց իմ վրաս, որպեսզի ես կարողանամ ու ինչ կերու կամ ճարանքիդ ոյ էր մեկ ձևով թագավոր լավ։ Ավասիկ կյանքի մեկ սիրելի ավատացիաններ, մեկ մեր սրտով կապված են մեր ինչքերուն։ Սակայն այդ ինչքերը որքան մեզ գրնան արդյոք փոխացնել մեր կյանքի ընթացքին, կամ մեզի ավելի ևս երկար օրեր շնորհել մեր կյանքի ընթացքին, քանի որ մեր կյանքը արդեն սահմանավորված է մեր երկնաոր հորդողմէ, թե որքան պիտի ապրինք այս կյանքի մեջ, և չարժեր որ երբեք ինչակապչության երևէ երկալ և մեր հավիտենական կյանքը գործընծրել։ Եվ ավետարանի մեջ պազում են արարքները, որոնք ըսված են այսօր, ինչպես մեծահարուստի մասին կխոսվի, թե Անիկա այդ տարին բավական արդը ծորեն գվավ, և ինքը քննականաբար շվարած վիճակ ուներ, որովհետև չափեն ավելի խոսք եղած էր և ուզեր թե ծանոթ տեղավորեր, սակայն իրեն միտք եկավ ասելու թե գիտեմ թե ինչ պիտի լինեմ, այսինքն վստահեցավ իր իմաստության, պիտի կարգեմ իմ միջտեմարանս և ավելի ևս ընդարձակ պիտի լինեմ և անոր մեջ պիտի ամպարեմ իմ դարբա աստուծս ծորենի ասկերը և այդ պիսով ես եմ անձս գեր խմե և ուրախ եղեք։ Ավասիկ անսնավորությանը հասկացողությունը, որ ավագինած է մի միայն իր ինչքերուն և արստության և հավիտենական կյանքի մասին որևէ մեկ քաղաքար, որևէ մեկ դաշնակերտ, որևէ մեկ մտածություն էր թե ուր պիտի անցնե իր հավիտենականությունը, և ահավասիկ ավետարանը գսել թե Սուրբ Հոգի մոտեցավ իրեն ասելով թե անմիտ այս ստացված կողմ այսօր քեզի համար գաղափարիս, որ հավակած ես, արդյոք ինչ պիտի ելա ետ այսօր քո հոգի դառնեմ։ Եվ մեր կյանքի ընթացքին այս է սիրելի ավատացյալներ, մենք հարադերորեն գետելինք մեր ինչքերը հարստացնելու մասին, մենք մեզ ավելի փարգոգելու մասին, մենք մեզ ավելի ևս լիաբուրն կերպով կյանքը դիմակայելու մասին, սակայն մեզի համար ամենակարևորը, որ մենք այս աշխարհ եկած ենք, նպատակավոր կերպով եկած ենք այս աշխարհը, Աստված մեզ ստեղծած է իր ամենական փառքին համար, և այդ ուղղությամբ իր որդին ուղարկեց աշխարհ, որպեսզի ինքը մեր մեղքերուն համար, մեր մեղքերուն դերը արգել վրա և իմ անձը զոհել խաչի մապան և մեզի արդենական կյանքի գոյությունը, այսինքն Սուրբ Հարության այդ խորհուրդը մեզի դա, որ մեր այս կյանքները դո մենք պիտի ժառանգենք
Ισαμένα είναι σαν ήδη τον πνεύρο κορμέσου της Μουλατέ, γερνέ με καλυμπιάν σαπό, με ροκούτνο ασθνέ, με γαϊνική, με διεγερεσκή, με πόρα αν παρασύρια τώρα στο πνεύρον, κορόπνου ιδέ, με άσπε, μάρξερ, με τέχβαλε. Το ασπαζάει ο κορμούτνο, σε πόρη μεραλά, βάει ο απαρέτσες, άσμι εμείς και βαθυπιάνους αμυδενείς. Thank you.
եւ բարեփոս գերի ազգովի աչքի գորքին եւ քեզի դրված իշխանության մեզ մեր մեղքերում դաբանքներ են արցակե դա աչքեն դեր ողորմիա ողորմեսի ձեզ մարդասեր աստված եւ ողություն շնորհեց ձեզ ամենայն անսանաց ձերոց ոստովանացելոսն եւ մորացելոսն եւ ես կարգավս քայնական իշխանության եւ հրամանան աստվածային Ձեզ որ արձակից եք հերկրեմիցի արձակյալ եր գինս, նովի բանին արձակենս ձեզ համայան մասանքնը մեղաստերոս, իր որ դողոցի բանինց եք որդողց, նան ող եվ ոս գոյվ ոգնի սրխով, և դարձյալ տանս ձեզի Thank you.
ներդիմաս կունեցնեն կյանքի մեջ քույս ունենան շարունակելու համար մեր ընտանիքը։ Այսօր ինչպես կունեցնենք մեր եկեղեցի մեր ուրեք ուրիշ մեղար մնալը, մեղավար մեղարավոր մնալունի։ Ուրեմն հայ ռազմակը մեր դիլիգյո միապաններեն է, որ այստեղ է ուսանողական շրջանի համար երկու տարի շուտ ժամանակ ինչպես ամսամենք ասենք դեր, բայց ուրախ ենք, որ իր մագիստրոսական ուրեմն աստիճանը ստացած է երկու տոկու վերադառնա ատոր ժառայելու համար դիլիգյո արտորեններ և ուր որ իրեն կյանքի պայմանները դրդեն որիեցա և իր աշխատանքը շարունակե։ Այսօրին մենք իսկը գմախտենք նորանոր հաջողություններ, ծառայության հոգի և մանավանդ հաստատման վստահ ենք, որ ասել կիդոնը ժամանակի ընթացքին պիտի փոխվի մանիշակագույնով, ինչու չէ երկիսնոբոսական աստիճանով, սակայն ամենակարևորը ծառայեցելությունն է։ Մենք այլևս համաց մեր կյանքի պայմաններով մեր տեսակը արևը դսլսի այլևս մարին և դասար նոր շրմունքի պետք ունի հայաստանյաց եկեղեցին, նոր այս պայմաններու մեջ ծժվարությունները ծիմակրավելու կրոնական իմաստով, քրիստոնեական իմաստով, ասկային իմաստով, մեր ժողովրդի իմաստով, այն ծժվարությունները, որոնք այսօր կցանրանան հայաստանյացի առաքելական եկեղեցու զավակներու վրա, շատ մեծ դժվարությունները ընդանանով Լիբանանի մեջ, Սուրիո մեջ, Հայաստանի մեջ, Արցախի մեջ, այնքան դժվարություններ կան, որ մենք նվիրյալ, հավատացյալ, հավատավոր, ուրեմն զողություն, անմնացոր զողություն ունեցող այսպիսի երդասարդ ծերունցինը պետք ունին, որոնք ոչ միայն հոգով մեզ դորացնեն, այլ նաև առաջնորդ ընդլան, առաջնորդեն հայաստանյաց եկեղեցին, այդ բոլոր փոխորիկներեն տիրոջ ապահով նավահանգիստ հասցնելու համար հայ ազգը։ Եվ ես վստահ եմ, որ Աստված իր ժամանակին նման ղեկավարներ դիտա մեզի, որպեսզի այդ ժողովուրդը քիչ ուղղությամբ լեցվի, նաև կարողանա այդ ուղղությամբ առաջնորդվի և հասնի ուրեմն իր խաղաղության։ Մեր մորդիական խոնար աղոթները մեր դիտանին դիլիգյո գատորվոս առամարացինի մինի շնձրեին կորպոխանցեին, նաև աշտերի հավատացյալ ժողովրդին հարկանքը և աղոթները դիպանանիալ աշտեր վարգորերում իրեն, ինչպես նաև մեր մեր դիտանին դիլիգյո միանպանագիչ եղբայրներում։ Այս ուսման բարակային դերաբատների կորսուսիտ եղած նստած անդեղը միշտ տագեն նակ թորձեր են է և հայ ասկին համար միշտ օգտակար պայցվամերդին է և մենք կողթունենք իր այս բարակային ունեցած ծառայեցի ուտյունը, որոր ունայքի միջերթի մեջ կամ համալցի կորեջի մեջ ունայքի միջերթիքի միջոցավ, ուրեմ այս ուտեցավ այս վերկան ուսանիմ և վստայեմ, որ այդ դրված իրեն ուսմունքը ուրեմն մի դիգարվանա ինչ լավակույնս փոխտակուրդեն։ Բոլոր անոն կորոնք այսութին խոժանտակ եղան դժվար բարականելուն այստեր, ասված իրենց ավիլու ողգանգան ըլա, այսութին անոր ուսեն պարի բերատարց իրատորը։ Շամին երեբերի և աներևույթ հարվածներ են։
Բարեսեր դեր, ընդունե զավակներուտ աստուծո ուղաց աղոտքը, որ այս տաճարի զանքերը ողան չեն, որդես սկաստության ծայն ուսահատության աստող մեր հոգիներում, սուր ողանչները միանավորդ Տոտատրի սուկի դացերը, տոստոպվի այլի ու որդը, տոտ ուշգի մարնավոր և ոգևոր վերկերը, ով դեր ու նիայգր նասսվերանի տներ և ամոքեր մեր գրտացով ոգևոր ծար ու վիշտը, տո աստուտոշ շնորկը, սերմ ու հավատկը, ուժը ընդանք երմնանք մեր ասկ ու մեր եգեղեցի իմակրավելու ամեն տեսակի կողծություն, դո ամենազոր աչտովանի ըլա մեր մայր Հայաստանի, Արցախին և համասպյուր ժողովրդին։ Հրկի ասվեզ հերևելի և աներևույթ Եվ երևս կաղաղոչան ես դեղաված ես կտնգարգեցոյ եվ ունյալ։ Հրում եվ այն բրոր եվ որ եվ ուղիշտը այս իր միջ կեղամիդյան ուսամիդենի ամեր։ Oh.
Thank you.
Սիրելի հավատացյալներ, այսօր գիտեք, Արցախում հատակված հայրենիքի պաշտպան հայ զինվորների հիշատակի օր է։ Եվ այս հարթիվ մեր գերեզմանոց Իգնասիությունը Արիսա պատրաստած է իբրև մատաղ, պիտի խնդրենք հետևեք սրբազան օրը, որպեսզի Արիսան օգտվի և բաժանվի ժողովրդի։ Yeah.